Հայրուսես, սիրելի հայրենակիցներ, ես հիմա գտնվում եմ իմ ծննդավայրում, Վայոց ձորի մարզի Վայք քաղաքում։ Քիչ առաջ Վայքի քաղաքապետարանում հայակվեին իրենց ստորագրություններով միացան իմ կինը և որդին։ Ես ճիշտ ասած ավելի շուտ էի ստորագրել հուլիսի 5-ի հանրահավաքից առաջ Երևանում Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմում և այս օրերին գտնվելով Վայքում իմ ընտանիքի անդամները միացան հայակվե նախաձեռնությանը Վայքի քաղաքապետարանում գտնվող ստորագրության կետից։ Այս պահին ես գտնվում եմ Վայքի կենտրոնական մասում, մշակույթի տան դիմաց գտնվող պուրակում, որտեղ որ տնկված են եղևնիներ Արցախյան 44 օրյա պատերազմում զոհված մեր համակարգացի երիտասարդների հիշատակին։ Յուրաքանչյուր եղևնու առջև դրված է մի տարբերանշան, որտեղ նշված են մեր զոհված զինծառայողների անունները։ Ինչի եմ ես սա հատկապես շեշտում և ինչի որոշեցի հենց այս պուրակից ես ուղիղ եթերով դիմել իմ հայրենակիցներին, հատկապես համակարգացիներին, որովհետև մեր այս երիտասարդները զոհված զինծառայողները, նրանք այս հայակվե նախաձեռնության ըստ էության ամենաառաջին մասնակիցներն են։ Նրանք իրենց կյանքով են մասնակցել այս նախաձեռնությանը, որովհետև եթե այս նախաձեռնության իմաստը այն է, որ Արցախը երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում, որ այս նախաձեռնության իմաստն այն է, որ քրեորեն պատժելի պետք է լինեն այն հանցագործները, ու մտքով կանցնի թողնել հայրենիքի մեր հատվածը թշնամուն, այս երիտասարդները ու մանունները յուրաքանչյուր եղևնու առջև հավերժացված են այս պուրակում, նրանք իրենց կյանքով են ապացուցել դա։ Հիմա հարց առաջանում, եթե այլ մարդիկ, ողջ մնացածները չեն պաշտպանում նրանց գաղափարը, ինչպես են հարգում նրանց հիշատակը, ինչի համար են նրանք զոհել իրենց կյանքը, որտեղ են զոհել նրանց իրենց կյանքը, Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու համար, թշնամու հողում գտնվելու համար, ոչ, նրանք իրենց կյանքը զոհաբերել են իրենց հայրենի հողում, իրենց հայրենիքը պաշտպանելուց, և հիմա մենք ողջ մնացածներս պարտավոր ենք նրանց հերոսությունը, նրանց սխրանքը, նրանց անznազողությունը փառքի վերածելու, ոչ թե հանձնել դավաճանների կմահաճություններին։ Յուրաքանչյուր հասարակության մեջ քաղաքացիները ժողովուրդ են որոշումներ կայացվում, այլ ոչ թե խեղկատակները, անգամ եթե նրանք հայտնվում են իշխանության ղեկին։ Ոչ մի իշխանավոր, ոչ մի պաշտոնյա ժողովրդի փոխարեն որոշումներ կայացնելու իրավունք չունի, նա պարտավոր է կայացնել ժողովրդի շահերից, պետության շահերից բխող որոշումներ, հետևաբար ոչ թե պետք է հասարակությունը ենթարկվի նրա ժամերի ընթացքում փոփոխվող հեղեղուկ անմիտ տեսակետներին, այս սկզբունքորեն պաշտպանի իր շահերը, իր մոտեցումները։ Ահա այս ազնիվ նպատակին է միտված այս հայակվե նախաձեռնությունը, և ես կոչ եմ անում իմ բոլոր հայրենակիցներին, այդ թվում Վայոց ձորցիներին, այդ թվում Վայքի բնակիչներին, ակտիվորեն մասնակցել այդ նախաձեռնությանը, որին այս պահին ընդամենը պահանջվում է ներկայանալ Վայքի քաղաքապետարան և ընդամենը մեկ ստորագրությամբ հավաստել, որ իրենք տերն են իրենց հայրենիքի, որ իրենք պատրաստ են հարգել հանուն հայրենիքի զոհված մեր զինծառայողների հիշատակը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։